Ուզում էի հանդիպել դատավորի հետ, սակայն հանդիպել դատավորի հետ, տեսնեին պատճառը ո՞րն է։ Որ մի օր առաջ երեք իրիդի զանգեցի մեր բոլոր ծնողներին, որ դատը տեղափոխվում է, բայց ինչի չեն զանգել Մակարյանին, Աբգայրանին, նրանք եկել են, հետո զանգին մեզի, որ ծնողներ, դուր եք, մենք եկել ենք դատը բացին, թագին, ինչի համար, մենք եկել ենք, որ մեզ պատասխան տան, ինչի համար են խափան, դա արդեն լրանում է երկու տարի, երկու տարվա մեջ չեն կարը մի Մակարյան դատեն, մի Աբգայրյան դատեն, ինչի համար, ով պետի պատասխան տա մեր երեխեքի համար, ով պետի, սաղինս մի միջար տղեք գնացին կորան, ինչի համար, չունենք ղեկավարություն, ես էլ եմ ասել, ունենք օրենք, բայց իրա գործող չունենք, ափսոս է Սերգիրը։ Նոմայի չատերը նաև սլակները հենց ասում են, որ Փաշինյան, ինչքան է, որ Անդրանիկ Մակարյանն է կոնկրետ հատածում, բայց Նիկոլ Փաշինյանն է։ 100% որ Նիկոլ Փաշինյանն ուզենա օրենքը խստացնի չի բանի, կանի, է Նիկոլի համար կայֆերը անում, ահ, թոս ծնողներն էլ ասես մռմռան, որտե մենք ղեկավար չունենք, որ ունենայինք, այսօր դատախազություն կունենայինք, այսօր ամեն ինչ կունենայինք, սենց չենք, վաղը միսօր ես էլ չլինելով, հանձնվելու ենք, էլ Թուրքին, ծախվավ, ծախվավ արդեն։ Ասեք երկու տարի։ Բա իհարկե, բա երկու տարվա մեջ, հլը մի հատ թող գողություն անենք, մի վարկյանում բռնեին, դատեին, կետային, իսկ երկու տարի չեն կարեմ, 40 տղու պատասխան չեն կարում տան, ինչի համար։ Եթե ստացվի դատախազությունը հանդիպել, ինչ պահանջ կունենա։ Դենակ ինքը ինչքան պետք է խափի, արդեն խափելով հասել ենք ստեղ։ Ես երկու տարի առաջ, հոկտեմբերի 20-ին Երևանից իմ հարսս հիվանդ էր, գնացի, որ գոնե մի իրեք ընտանիքում ենք թողել, մի վեշ անեինք։ Ես տեսա, մեր սահմանապազորքը շուրնուկ հանգստանում է, հացաուտում հետ գնա, ինչի համար, թող ինքը իր սահմանը պահի, ոչ թե խիմիկը, մոբը, ռազմետկեն, իրեք ավտոբուս լսնեն, ուղարգեն երեխեքին, խիմիկը ինչ իրավունք ունի հետա Թուրքի դեմ։ Դիտավորյալ, դիտավորյալ, Մակարյանի իմացելա, Նշանյան Վարդանն է հեղավոր, որ այսօր ինքը անպատասխան է մնա, ում մարդն է, իրանց, Նիկոլի մարդիկ են սա, իրանց, ոչ ձեռատալի ըտենց էլ անում են, չոյ արդեն երկու տարի ոչ մեկ չի պատասխան տալի, չեն դատվում, ինչի համար, ի դատելու են Մակարյանին, Աբգայրյանին դատելու են, ոչ, որտեղ իրանց մեջ կպինդա Նիկոլն է։ Տիկին Կարեն, ինչ ակնկալիքներ ունեք, քան որ անհետ կորած են, սակայն տեսնում ենք, որ նոր արդեն պատերազմներ, նոր անհետ կորածներ։ Այո, արդեն մեզի ասում են ձերը հինա, ձերը հինա, իրանք թազեքին, հլը տենանք, հլը այսօրվանից հետո քանի ջահել պետի տանեն բարի տան։ Ո՞վ է մտածելու մեր երկրի համար, ոչ մեկ, չունենք ղեկավար, մենք ղեկավար չունենք, չունենք, որ Նիկոլն էլ լինի, մենք էլ այսօրը կլինենք։ Քանի որ ասացին դատախազությունից է առաջարկ եղել, որ գնաք, հա, հանդիպման, կկոնկրետացնենք, կոնկրետ հստակ ասվել է գլխավոր դատախազի հետ, թե հիմա որ պիտի գնա։ Չէ, հիմա մենք մեր կամքով նորից գնում ենք, ընդ չենք բավարարվում այս դատախազից։ Այսինքն դատախազությունից դեռ չեն կանչել։ Դուք Չէ, մենք ենք գնում, մենք ենք գնում։ Տենակ ընդեղ ինչ կասեն, տենակ ընդեղ ոնց կխափեն։ Մեղքը չեն էս ծնողները, մեղք ենք։ Թակ տղա մինուճար երեխա, այսինքն խափին տարան։ Երեխեն զանգեց 710, մամա մտա զանգիդան, երեխեն իր հայաթի մեջ չկա, ինչի համար, ինչի համար, եթե դիտավորյալ չլներ, ուղիղ Թուրքի դեմը, ամսի 20-ին մենք բոլորս տեսանք, որ դրոշները դպրոցի հայաթը կպցրած էր, ինչի համար դիտավորյալը տե տարակ երեխեքին, թող երեխեքին տաներ, իմ տղան նստեր, չտանեին մինչև զանգիդան, որտեղ հովիկը միջնավանցի էր, ուրիշ-ուրիշը տարելա, Աբգայրյան Արսենը հետները չի եղել, Վիլիսը առանցին է եղել, դա դար գրամանատարը, բայց իր շոֆերը հետ է տար, ոնց նա հետ եկա, մեր երեխեքը չեկան։ Տեսեք, դուք ասում եք, որ դատարանից ակնկալիքներ չունեք, բոլորը Նիկոլ Փաշինյանի մարդիկ են, գլխավոր դատախազն էլ Նիկոլ Փաշինյանի օգնականն է վերջերս նշանակված, աննա վարդապետյանը։ Չեղա, որ իրանն է, էլի չեն անում։ Այստեղից, այսինքն, հենց այսպես շարունակվելու է, չեն անել, չեն դատելու, չեն դատելու, Մակարյանը իրանց մարդն է, իրանց մարդը, եթե դատեին, շուտ մի տարի առաջ կդատեին, իրանք սաղ իրանց պաշտոնին մնացին, ափսոս մեր երեխեքը, ես էլ եմ ասում, մենք օրենք չունենք, մենք ղեկավարություն չունենք, եթե ունենայինք, ինչ-որ մեկը պատասխան կտար։ Ներեցեք, մենք մի փոքր նշանցանք, այսօր դուք եստեղ եք եղել, ի՞նչ ասացա, որ